Այբ քրթական հիմնադրամը հանցագործության մասին հաղորդում է ներկայացրել Հայաստանի հանրապետության գլխավոր դատախազին, ԿԳՄՍ նախկին նախարար Արայիկ Հարությունյանի հայտարարությունների եւ գործողությունների վերաբերյալ։ Այս հիմնադրամի հաղորդագրության 2018 թվականի մայիսի 10-ի օրը ԱՅԲ նկատմամբ շարունակվում են փաստացի հետապնդումները։ Փետրվարի 11-ին շուրջ 100 եջանոց հաղորդումը Հայաստանի Հանրապետության գլխավոր տվյալխաշությունից ուղարկվել է հատուկ քնչական ծառայություն հաղորդման համար հիմք են հանդիսացել Հայաստանի Հանրապետության Կրթության և գիտության նախարարի եւ այլ բարձրաստիճան անձանց հ հարաբարական հայտարարություններն ու որոշ գործողություններ, որոնց պատճառով ի թիվս պետությանը հասցված վնասների կասեցվել են եւ պետության եւ միջազգ բարերարների համատեղ ներդրումով ու ջանքերով ստեղծված կրթության գերազանցության ազգային ծրագիրը որի շրջանակում ավագ դպրոցներուն պետք է ներդրվեր Արարատյան բակալավրիատ ծրագիրը Հայաստանի Հանրապետության եւ Արցախի մի շարք դպրոցների սովորողներ զրկվեցին իրենց լեգիտիմ իրավունքից այս ծրագրի միջոցով իրենց իսկ երկրում հայələզու vorakyal անվճար կրթություն ստանալու, որը նրանց կապահովեր աշխարհի լավագույն բուհերի կողմից ճանաչող դիպլոմով, որի օգնությամբ հայ երեխաները ոչ միայն կստանան vorakyal կրթություն, այլև առանց լրացուցիչ ջանքերի կարող են սովորել աշխարհի ամենահեղինակավոր բուհերում։ Հատկապես վերջին ամիսներին տեղի ունեցող պետական մարմինների միջամտությունների կապակցությամբ ԱԻՓ կրթական հիմնադրամի ներգրաված երկու հայցադիմումները վարչական դատարանը վարույթ է ընդունել։ Դատական նիստերը նշանակվել են այս տարվա հունիսի 11-ին։ Այդ մասին Եվրոզգրությունը ուղարկվել է գլխավոր տվյալխաշին։ Այս տարվա հունվարի 15-ին Հայաստանի Հանրապետության գլխավոր տվյալխաշությունը քրեական գործեր հարուցել ԱԻԲ կրթական հիմնադրամի կազմից իրականացվող ծրագրի շրջանակում առเรրեվույթ հապշտակություն կատարելու դեպքի առնչությամբ։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունից ստացված գրության հիման վրա ԱԻԲ կրթական հիմնադրամի կողմից իրականացվող կրթության գերազանցության ազգային ծրագրի շրջանակներում թույլ տրված հնարավոր ճարաշաւումների, մասնավորապես ծրագրի իրականացման նպատակով յենթադրաբար վատնման եղանակով հապշտակելու կապակցությամբ հարուցվել է քրգորձ Խոսքը պետբյուջեից նվիրատվությամբ հատկացված միջոցներից 8.3 միլիոն դրամ ենթադրաբար վատնման եղանակով հապշտակելու mass-ին է։ Դատախազության կողմից քրեական գործը հարուցվել է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 179-րդ հոդվաទី 3-րդ մասի առի դետով՝ յուրացնել կամ վատնել։ Նախաքնություն կատարելու համար քրեական գործը ուղարկվել է Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտե։ Հիմնադրամը նախարարության ուշադրության կենտրոնում հայտնվեց 2018 թվականի մայիսի 22-ին, երբ ԿԳՄՍ արդեն նախկին նախարար Արայիկ Հարությունյանը հայտարարեց, թե ԱՅՓ քրթական Հիմնադրամի Արարատյան բակալավրիա ծրագրում խախտումներ կան։ Շուրջ 8 ամիս նախարարությունը հիմնադրամով իրականացրեց ծրագրի ֆինանսական ապա նաև բովանդակային ուսումնասիրություններ։ Այդ ժամանակ Արայիկ Հարությունյանը հայտարարեց, թե ԱՊ դրոցի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Տեր Մեսրոբ Քահանա Արամյանը Հայաստանի քրթական համակարգին ամենամեծ վնասը հասցրած անձնից է, քանի որ փորձ է արել Արարատյան բակալավրիատ ծրագրի շրջանակում էլիտարիզացնել կրթությունը Արարատյան բակալավրիատի համար ֆինանսական աուդիտ անցկացվեց։ Աուդիտի ավարտից հետո հիմնադրամում որևէ խարաշահում չհայտնաբերվեց։ չա Այբը հիմնադրվել է 2006 թվականին։ Եվ նպատակունի ձևավորել սովորելու ղերազանցության մշակույթ եւ աջակցել հայկական կրթության զարգացմանը նախատեսված էր որ դեռ 2018 թվականի սեպտեմբերից Հայաստանի Հանրապետության 14 մարզային դպրոցներում պետք է ներդրվեր Արարատյան բակալավրիատի ծրագիրը, որը մինչ օրս չեղարկված է ԿԳՄՍ նախարարության կողմից։ Արարատյան բակալավրիատի ծրագրով նախատեսվում էր ավագ դպրոցներում կրթությունը իրականացնել Քեմբրիջի գնահատման եւ միջազգային կրթության կենտրոնի Եվա Լոնդոնի համալսարանական քոլեջի կրթության ինստիտուտի հետ գործակցությամբ կատարելագործված եւ միջազգայնորեն ճանաչված Միա Քայալեզու ցրագրի